Այդ հերվում, որ երևում է, այդ Ծաղկաձորի Կեչառիս վանական համալիրն է։ Այս հենց գեղատեսիլ վեհաշուկ տեսարան Կեչառիս։ Սիրելի հայրենակիցներ, բարի երեկո։ Ինչպես պայմանավորվել էինք, մենք հիմա ընտանիքում Ծաղկաձորում ենք և գիշերելու ենք այստեղ, են դուրը փակելի շուր։ Գիշերելու ենք այստեղ, նախ վերջին լուրերը, ինչ լուրեր կարող եմ ասել, որ մեր պացիենտը, մեր հայրենակիցը, ով մոտ ախտորոշվել էր կորոնավիրուսի դեպք, նույն վիճակում է, այսինքն լավ վիճակում է, ջերմություն չունի, այսինքն այս պահին բուժման անհրաժեշտություն չունի և ըստ էության ստացվում է, որ մենք սպասում ենք, որ նրա օրգանիզմի իմունային համակարգը հաղթի կորոնավիրուսին և բուժվի, իհարկե, եթե այլ զարգացում լինի, բուժման ավելի ակտիվ գործողություններ տեղի կունենան, ինչ վերաբերվում է Golden Palace հյուրանոցում մեկուսացված, կներեք այդ բառի համար մեր սիրելի հայրենակիցներին, նրանց վիճակում նույնպես որևէ նեգատիվ զարգացում չկա, բոլորը նույն վիճակում են, այսինքն ախտանշաններ չունեն, ջերմություն չունեն, բողոքներ չունեն, պարզապես անվտանգությունից ելնելով մեկուսացված են և մենք պայմանավորվենք հետևյալը, որ գիտեք հիմա մանավանդ գրիպի սեզոն է, մանավանդ հիմա, որ լուրը տարածվել է, որ կորոնավիրուս կա, հիմա բազմաթիվ քաղաքացիներ են դիմում և նաև մենք, առողջապահության նախարարությունը անընդհատ մոնիտորինգի է ենթարկում քաղաքացիներին, լինում է, որ ջերմությունով են մարդիկ լինում, որ մենք ենք ջերմությունով մարդիկ գտնում, լինում է, որ ջերմությունով մարդիկ իրենք են դիմում, այսպես պայմանավորվենք, սիրելի հայրենակիցներ, որ մենք տեղեկություն կտանք միայն հաստատված դեպքերի, եթե այդպիսիք լինեն, միայն հաստատված դեպքերի մասին կտանք, որովհետև գիտեք, որ մինչև այժմ 170-ից ավել մարդ թեստի է ենթարկվել և մենք միայն մեկ դրական պատասխան ունենք, պատկերացրեք այդ 170-ի դեպքում լուր տրվեր, որ կա քաղաքացի, որը ստուգման է ենթարկվում կորոնավիրուսով վարակված լինել չլինելու վերաբերյալ, դա իսկապես խառնաշփոթ կլիներ, ինչպես և պայմանավորվել էինք, մենք ինֆորմացիա կտանք միայն հաստատված դեպքերի մասին և դուք իմացեք, որ կան մարդիկ, ինչպես նախկին այս հաստատումից առաջ 170 մարդ է եղել, սրանից հետո էլ 170 մարդ կարող է լինել, ով կամ ինքնադիմում կամ բժիշկները համարում են պատեհ նրանց ստուգել։ Հիմա այսօր մենք եկանք ժամը երևի 7-ի կողմերը հասանք Ծաղկաձորի մեր հայրենակիցների հետ շփվեցինք, շրջեցինք քաղաքում, սրճարաններ մտանք և դա արեցինք հատուկ, նաև հիմա հյուրանոցում ենք Ծաղկաձորի հյուրանոցներից մեկում, որպեսզի մարդիկ տեսնեն և նաև մեր աջակցությունը հայտնենք Ծաղկաձորին և Ծաղկաձորի բիզնես համայնքին և քաջալերենք զբոսաշրջիկներին, որպեսզի նրանք գան Ծաղկաձոր, չգնան Ծաղկաձորից և ուրախ եմ, որ այս առիթը ունեցանք, իհարկե այստեղ նաև Ծաղկաձորի մի շարք գործարար շրջանակների հետ քննարկում եղավ, թե ինչու մենք որոշեցինք, որ հատկապես Golden Palace հյուրանոցում պետք է մեկուսացնենք մեր հայրենակիցներին, ես ուզում եմ սրա հետ կապված ասել, ձեզ հետ կիսվել այն տեղեկատվությունը, որ նաև կիսել եմ Ծաղկաձորի մեր հայրենակիցների հետ, նախ ինչու ենք Golden Palace-ում, որովհետև եկեք արձանագրենք, որ այն քաղաքացիներ, ովքեր հիմա մեկուսացված են այդ հյուրանոցում, մեր հայրենակիցներն են, մեր ընտանիքի անդամներն են, կարող է լինել մեզնից յուրաքանչյուրը, ես նրանց հետ
որ խոսում է, ասում է հիմա հնարավոր է, որ վաղը ես էլ օրինակ կամ մեր ընտանիքի անդամներից որևէ մեկին մեկուսացնելու անհրաժեշտություն լինի եւ պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ մարդկանց համար արժանապատիվ պայմաններ ապահովել, առանց այն էլ պատկերացնում եք նրանք որոշակի ստրեսային վիճակի են տրվում իմանալով, որ իրենք կասկածվում են կորոնավիրուս ունենալու մեջ եւ մեզ շատ կարեւոր էր, որ մեր պետությունը քաղաքացիներին ցուցաբերի արժանապատիվ պատշաճ վերաբերվում, որպեսզի նրանք հանկարծ վիրավորանքի որևէ նմուշ չտեսնեն, չզգան իրենց պահման պայմանների մեջ։ Եվ սրա համար մեզ հարց իսկ ինչու մենք որևէ մասնավոր հյուրանոց չենք վարձել, որպեսզի մեկուսացնենք այնտեղ, որովհետև համաձայն եք, որ մասնավոր որևէ հյուրանոց չէր համաձայնվի, որ ինքը կորոնավիրուսի մեկուսացման տեղ հանդիսանար, որովհետև հետագայում նրանց բիզնես գործունեության վրա նեգատիվ ազդեցություն կունենար։ Մեզ հարկավոր էր, որ լինի պետական տարածք, որպեսզի պետությունը լիարժեք վերահսկողություն ունենա այդ տարածքի վրա։ Այս պահին մենք հանրապետությունում այդպիսի շատ տարածքներ չունենք պետական կառավարության տրամադրության ներքո, որ լինի արժանապատիվ, բարձր մակարդակի եւ մյուս կողմից ունենա որոշակի ծավալ, որովհետեւ հիմա այսօր 30-ը մենք չգիտենք, որ 30 հոգու մեկուսացնելու 31 հոգու մեկուսացնելու անհրաժեշտություն կլինի, կարող է պարզվել 50, 60 կամ 70։ Այսինքն որոշակի ծավալ է պետք, տարածքեր պետք դրա համար եւ նաեւ անհրաժեշտ էր, որ այդ տարածքը լինի մեկուսացված։ Նրանք ովքեր գիտեն Ծաղկաձոր, գիտեն, որ Golden Palace հյուրանոցը ընդհանրապես բուն Ծաղկաձորից մի քանի կիլոմետր հեռավորության վրա է, կտրված է սարի վրա եւ այդպես շարունակ։ Այսինքն մեզ համար շատ կարեւոր է, որպեսզի մենք մեկուսացվող մեր սիրելի հայրենակիցների արժանապատվությունը, նրանց կեցության, արժանապատիվ, բարձր մակարդակի պայմաններ ապահովենք, որպեսզի չստացվի, որ քաղաքացուն ինչ որ կասկածում ենք հիվանդություն ունենալու մեջ եւ մենք նրան արդեն այլ կերպ ենք վերաբերվում։ Ոչ, մենք նրանց վերաբերվում ենք ամենայն հարգանքով, որպես մեր հարազատի, մեր ընտանիքի անդամի, որովհետեւ հիմա հիվանդությունը այդպիսի բան է, կարող է մեզնից յուրաքանչյուրին Աստված չանի մեր ընտանիքի անդամներին առնչվի եւ մենք հետեւաբար պետք է վերաբերվենք մեր այդ հայրենակիցներին այդպես, ինչպես ինքներս մեզ ենք վերաբերվում մեր ամենանեղ ընտանիքի անդամներին կամ կուզենայինք, որ իրենք մեզ վերաբերվեն, այնպես որ ուղղակի պետությունը այլընտրանք չուներ։ Ասենք հնարավոր է մի այլընտրանք ավելի բարդ այլընտրանք կունենար կամ Դիլիջանում կամ որևէ այլ տեղում, որտեղ էլի ինչ որ ռիսկեր կառաջանային։ Եվ ես Ծաղկաձորի մեր հայրենակիցներին ասի, գիտեք, այս իրավիճակում պարզ է, որ ամբողջ աշխարհն է վնասներ կրում, աշխարհի բոլոր երկրների տնտեսությունները որոշակի վնասներ եւ ռիսկեր կրում են, այս դժվար պահին մենք պետքա կողք կողքի լինենք, ուսուսի տված, իրար կողքի պինդ կանգնած, որպեսզի այս իրավիճակը արժանապատվությամբ հաղթահարենք։ Հիմա ըստ էության ինչ ենք մենք ասում այս կորոնավիրուսի վերաբերյալ։ Մեզ համար շատ կարևոր էր, որ այսօր հանրապետությունում եւ վաղն էլ մյուս օրն էլ ավելորդ լարվածություն չլինի։ Ես չեմ ասում ընդհանրապես լարվածություն չլինի, որովհետև այդ փաստով արդեն լարվածությունը կա, խոսքը ավելորդ լարվածության մասին է, որովհետև կորոնավիրուսի ամենամեծ վտանգը, ինչպես հիմա շատ հաճախ շատ երկրներում նկատում են, կորոնավիրուսի ամենավեծ վտանգը խուճապն է, որ կարող է առաջանալ նրա հետևանքով։ Եվ հետևաբար մեր խնդիրն է, որ մենք այս իրավիճակին վերաբերվենք մաքսիմալ ինչքան հնարավոր է հանդարտ, որովհետև ինչպես արդեն ասացի, Փառք Աստծո, այսօր մեր հիվանդը, որը կորոնավիրուսով հաստատված հիվանդ է, ինքը ուղղակի նստած է սենյակում, իրենք չենք բուժում, մենք որովհետև ինքը բուժման կարիք չունի։ Եվ մեր խնդիրն է, որ իրավիճակը պահենք կառավարելի։ Մենք չենք ասում, որ սա անվտանգ իրավիճակ է, պետք չի, մենք անլուրջ չենք վերաբերվում այս վիճակին, մենք շատ լուրջ ենք վերաբերվում, ուղղակի ասում ենք, որ պետք է արձանագրենք, որ սա մի հիվանդություն է, որը
որը մեզ չի կարող հաղթել հաստատ, մենք իրեն անպայման կհաղթենք, մանավանդ որ հիմա ինչքան օրերը տաքանան, այնքան վիրուսը թուլանալու է, որովհետև այդ վիրուսը տաք եղանակի պայմաններում շատ արագ ոչնչանում է, եւ մեր խնդիրն է այս կառավարելի իրավիճակով շատ թե քիչ գնանք առաջ։ Ես էլի ուզում եմ արձանագրել հետեւյալը. մենք որ պահին կամ չասեմ որ պահին տրամաբանական ժամանակում, որովհետև երեկ էլ գիշերը մոտավորապես ժամուկես տևեց, մինչև մենք մեր անելիքները ճշգրտեցինք, նոր հետո ինչ որ տեքստ թողարկեցինք, հանրությունը պետք է վստահ լինի, որ կառավարությունից կստանա բոլոր անհրաժեշտ տեղեկատվությունը։ Էլի եմ ասում, հիմա եթե օրինակ ջերմությամբ մարդ կա, մենք չպետք է ասենք, վայ մի հոգի էլ ջերմություն ունի, երկու հոգի էլ, 10 հոգի էլ, 15 հոգի էլ, եթե կհաստատվի կորոնավիրուսով դեպք, մենք դրա մասին ձեզ կիրազեկենք եւ պայմանավորվում ենք, որ ինֆորմացիայի միակ վստահելի աղբյուրը կառավարությունն է եւ պաշտոնական մարմինները։ Այս պահի դրությամբ մենք կորոնավիրուսով հաստատված դեպք չունենք։ Էլի ուզում եմ ասել, որ հիմա նաեւ քանի որ շատ քննարկվում է Իտալիան, քննարկվում է Իրանը, ես ուզում եմ ասեմ, որ հիմա գործնականում մենք կորոնավիրուսից երաշխավորված անվտանգ ուղղություն չունենք, որովհետև Հայաստան ուղևորահոս կա շատ երկրներից եւ այդ երկրների մի մասում կորոնավիրուս կա, այն մյուս մասում կորոնավիրուս չկա, բայց դա չի նշանակում, որ այն կորոնավիրուսով երկրից չեն կարող տեղափոխվել այնտեղից թռնել Հայաստան, Երևան, դրա համար արվում է ունիվերսալ միջոցներ, բոլոր Հայաստան մտնող ուղևորները ստուգվում են, եթե ջերմություն ունեն, թե չունեն, եւ մենք կոչ ենք անում բոլորին ախտանշանների դեպքում, գրիպի սովորական ախտանշանների դեպքում, ջերմություն ունենալու դեպքում ինքնաբուժմամբ չսպաղվել, դիմել բժշկի, որպեսզի մենք կարողանանք տիրապետել այն ինֆորմացիային, որը մեզ անհրաժեշտ կլինի իրավիճակը կառավարելու համար։ Ասեմ նաև, որ առավոտյան նշանակված է ժամը 10-ին նշանակված է կորոնավիրուսի կանխարգելման հանձնաժողովի նիստ կառավարությունում, նիստը վարելու եմ ես եւ մենք առավոտյան ինֆորմացիան կամփոփենք եւ կքննարկենք, թե արդյոք որևէ այլ անելիք էս պահին ունենք, թե չունենք եւ դրա մասին իհարկե անպայման ձեզ կիրազեկենք։ Կրկին ուզում եմ արձանագրել հետեւյալը, որ այո, ցավոք կորոնավիրուսը մտավ նաեւ Հայաստան, հույս ունեինք, որ չի մտնի, բայց դե սրտի խորքում գիտեինք, որ ինչ որ ձևով շատ դժվար կլինի դրանից խուսափել, բայց ելի ուզում եմ ասել, որ պետք չէ ավելորդ խոճապ տարածել, ավելորդ ամենաօպերատիվ ինֆորմացիայի աղբյուրն է եւ այդպես էլ պետք է լինի։ Ինչպես պայմանավորվել ենք ընտանիքով գիշերում ենք Ծաղկաձորում, վաղը առավոտյան շուտ աշխատանքի Երևան անցկացնելու նիստերը, խորհրդակցությունները, քննարկումները եւ իհարկե պատեհ ժամանակներում, ինչպես եւ պայմանավորվել ենք, ինչպես եւ խոստացել եմ, պատեհ ժամանակներում ձեզ անհրաժեշտ ողջ ինֆորմացիան կհասնի ձեզ։ Այսքանը սիրելի հայրենակիցներ, բարի գիշեր եմ մաղթում բոլորիս, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ծառայում եմ բոլորիդ Հայաստանի Հանրապետությանը, Արցախի Հանրապետությանը եւ հայ ժողովրդին, լավ եղեք ժողովուրդ ջան։ Եթե ինչ որ բան բաց թողեցի, չասեցի, տենց չնայած գրառումներ էի արել, վաղը կասեմ անպայման, լավ եղեք դուխով։